Ես Մարիամն եմ, 18 տարեկան եմ, սովորում եմ Երևանի Վալերի Բրիսովի անվան պետական լեզվաբանական համալսարանում, իտալերեն լեզվաբանություն ֆակուլտետում։ Սիրում եմ երգել, երգում եմ Սուրբ Նշան հոգևոր երգչախմբում, եկեղեցու երգչախմբում։ Ողջույն։ Մարիամ ջան, կարո՞ղ ես ասել, քո նպատակը ինչն է այս կյանքում կապված երկարվեստի հետ։ Թե չունես նպատակ, ուղղակի դու ես ուզում։ Չէ, ժամանակին ուզում էի դառնալ երգչուհի։ Անցավ այդ ժամանակները, բայց այդ ժամանակներն անցել արդեն։ Եվ ինչ է քեզ ստիպես փոխել քո կարծիքը։ Ճիշտ ասած, այդ ժամանակ դիմեցի մասնագետի պարապելու համար։ Ահա։ Ասցին ձայնդ լրիվ կազմավորված չի։ Պենս ասցին հենց փոքր ես, գնա պարապի։ Դու դիմեցիր պարապելու համար, ասցին գնա պարապի։ Չէ, ես այդ տարի ուզում էի դիմել Ռոմանոս Մելիքյան։ Որ դառնար երգչուհի։ Չէ։ Խառնվել է պատմությունը, մի վարկան։ Մի քանի տարի առաջ, երբ ուզում էր դառնալ երգչուհի, դիմեցիր մասնագետի, ով քեզ խորտվեց, գնաց մասնագետի մոտ, որ դու ընդունվես Ռոմանոս Մելիքյան, բայց չդառնա երգչուհի, պրոստը չէ։ Լավ, հիմա ուզում ես դառնալ էլի երգչուհի։ Հա, բայց չէ լինի։ Քեզ մեկը ստիպել, հա, բալիկ ջան։ Որ գաս։ Ինքնակամ եմ որոշել գա։ Շատ լավ, երգն էլ ես դու ընտրել։ Հա։ Դե երգիր, սպասում եմ։ He was a boy, she was a girl. Can I make it any more obvious? He was a punk, she did ballet. What's this? Sense? Ուրիշ տարա երգում. What more can I say? He was a girl, she never fell. Secret was she wanted him as well. But all of her friends stuck up their nose. They had a problem with his fake clothes. He was a skater boy, she said, see you later, boy. He wasn't good enough for her. She had a pretty face, but her hair was long and straight. She needed a comeback down to earth. Hi. 5 years from now, she sits at home, feeding a baby, she's all alone. She turns on TV, yes, she sees skater boy rocking up MTV. Calls up her friends that already know. Խոսում ա, կիսվում ա հետներս, կանստա երկում ա, սկիսվում ա. Stand in the crowd, suck the man that she turns out. He was a skater boy, she said to you later boy. He wasn't good enough for her. She now is a superstar, but now me not with his heart. Put your pretty face, see what it was. He was a skater boy, she said, see you later, boy. Stop, ma, but take it now. He wasn't good enough for her. Now he's a superstar, so let me know his guitar. There's a pretty face. Սենց էլ միջև էր, վազում էր, վազում էր, սենց էլ փոչը չբռնեց։ Ինչ է դիտակվում է այն եկեղեցու երգչախմբում, որտեղ դու երգում ես, պատարակները նորմալ են անցնում։ Արագ են անցնում պատարակները, շատ արագ։ Հաստատ, որովհետև այս ֆանացիայով կարող է աղոթքները տեղ չհասնել։ Չէ։ Հաստատ նորմալ ձայներ ես անում այդ երգչախմբում։ Վայ, Մարիամ ջան։ Դե հիմա ձեր առավ մեզ եկա։ Բարեսամա դու երգչախմբով որոշել եք, կամ չգիտեմ որ մասնակետն է քեզ ուղարկել, ասել եք նա դժա ժողովրդի վրա արի։ Ժուրի։ Այդպես տպավորությունը։ Հիմա որ ցենք լուրջ ինչ-որ կարծիքներ հայտել, ինձ թվում է դա լուրջ պեչի։ Լուրջ պեչի։ Մարդ քեզ լավ է, կարևոր է։ Դուրս չեք։ Չէ, չէ, ընդհանրապես կարճ ստացեմ։ Հա։ Լավ է։ Այդտեղ լավ է։ Լավ։ Շատ լավ։ Մարիամ, ո՞վ կոնկրետ չէ լուրջը ինտոնացիան։ Ես ընդամենը մի բան եմ ուզում ասել, որ հավես խայտառակություն էր։ Հավեսով էր էլի ամեն ինչ այդ։ Դու էլ տենց… Իսկ հիմա այդ ժամանակը պետք է… Իսկ հիմա մեզ երեխեքի գիտես։ Տատուն։ Ունեմ, մի քանի հատ։ Դատու տրամադրություն ստեցող։ Շատ։ Լրիվ։ Ես կամար շատ մաքուր երգող, բայց ոչինչ չի ասում ու քո կյանքը ոչ մի հետք չի տվում, բայց Մարիամ Գևորքյանը Արմավիրի մարզ գայ գյուղից
երկչախմբում եկեղեցական, բավական տպավորիչ եւ լավ հետք թողեց մեր ինքնագիտակցության վրա։ Եկեք ասենք շնորհակալություն։ Շնորհակալություն եկեք։ Եվ բոլորս միասին ասում ենք ոչ։